Կյանքի առաջին իսկ օրերից անխտիր բոլոր նորածիններին նշանակվում է վիտամին D։ Վիտամինի կարևորության եւ ընդունման կարգի մասին դիտենք տեսանյութը։ Վիտամին D-ն որպես հավելում պարտադիր նշանակվում է միջև 1 տարեկան բոլոր երեխաներին։ Պաճառը տվյալ վիտամինի կարևորագույն դերն է մարդու եւ հատկապես նորածինների օրգանիզմի եւ առողջության համար։ Բացի բոլորին հայտնի դերից ոսկրերի հանքայնացման գործում, վիտամին D-ն մասնակցում է նաև մի շարք կարևոր հորմոնների, ферментների սինթեզին, ինչպես նաև վերջերս հստակ կարևորվել է վիտամին D-ի դերը իմուն համակարգի կարգավորման հարցում եւ կան հստակ տվյալներ այն մասին, թե ինչպես են շնչական վարակները առավել տարածված վիտամին D-ի դեֆիցիտ ունեցող անձանց շրջանում եւ որ այդպիսի անձինք ավելի ծանր կարող են տանել ցանկացած վարակային բորբոքային հիվանդություն։ Վիտամին D-ն օրգանիզմ կարող է թափանցել երկու ճանապարհով։ Այն բնական կերպով սինթեզվում է մաշկում ինֆրամանուշակագույն ճառագայթների ազդեցության տակ եւ կարող է ներմուծվել սննդի միջոցով։ Սննդում այն պարունակվում է շատ փոքր չափաբաժիններով եւ խիստ եզակի սննդատեսակներում, ինչպիսիք են ձկնամթերքը, ձկան յուղը, խավիարը, սունկը, այնպիսի մթերքներ, որոնք որ նորածնին եւ վաղ հասակի երեխային չեն տալիս։ Մաշկում սինթեզը տեղի ունենում ուղիղ ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցության տակ, իսկ ինչպես մեզ հայտնի է, մենք չենք խրախուսում երեխաների գտնվել ուղիղ արևի ճառագայթների տակ, ավելին գտնվելու պայմաններում խորհուրդ ենք տալիս կիրառել արևապաշտպաններ, քանի որ մեծ է արվածքների առաջացման, ինչպես նաև մաշկի քաղցկեղի առաջացման ռիսկը։ Այդ իսկ պատճառով երեխայի մոտ գրեթե բացառվում է նորմալ քանակի վիտամին D-ի սինթեզի եւ ընդունման հարաբերությունը, ինչն էլ պատճառը, որ ամբողջ աշխարհում ընդունված է պրոֆիլակտիկ կիրառումը վիտամին D-ի։ Տարբեր երկրներում առողջապահական համակարգերը սահմանել են վիտամին D-ի ընդունման տարբեր նորմաներ։ Դա միջինում 400-ից 500 միջազգային միավորն է։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից հաստատված պրոֆիլակտիկ դեղաչափը օրական 500 միջազգային միավորն է։ Վիտամին D-ն կարգավորում է կալցիումի, ֆոսֆորի փոխանակությունը, կալցիումի ներծծումը աղիներից, ոսկրերի հանքայնացումը եւ ակտիվ աճի շրջանում, երբ երեխայի ոսկրերը պետք է ձևավորվեն, ոսկրամկանային համակարգը, վիտամին D-ի կարևորությունը ամենամեծն է։ Վիտամին D-ի պրոֆիլակտիկ դեղաչափից ավելի դեղաչափի նշանակումը պետք է լինի խիստ հիմնավորված եւ լաբորատոր հետազոտություններով հաստատված։ Չկա հստակ ապացուցված ինֆորմացիա, թե որվա որ ժամին է վիտամին D-ն ավելի լավ յուրացվում, սակայն հաշվի առնելով, որ այն ճարպալույց վիտամին է, նախընտրել է տալ սնունդի ընդունումից անմիջապես առաջ, եւ որպեսզի մայրիկը չմոռանա ամենօր պարտադիր տալ կաթիլները երեխային, խորհուրդ է տրվում տալ նույն ժամին, դա կլինի առավոտյան կամ կեսօրյա կերակրումը, այսինքն առվա առաջի կեսին կերակրումից առաջ։ Եթե մոռացել եք երեխային տալ վիտամին D-ի օրական չափաբաժինը, հաջորդ օրը կարող եք տալ միանգամից 2 դեղաչափ, բայց ամեն բան արեք դրանից խուսափելու համար։